Հասկացա, հասկացա։ Նկատեցիր, Զաբել։ Ինչ ես նղնղում։ Արի, լավ, արի տեսնենք։ Արի գնանք, անցի հələ։ Գնա, անցի տեսնեմ, էն ո՞վ ա հաչում։ Որձուկի հաչոցն ա։ Հələ գնա։ Գնա, գնա։ Գնա։ Վայ։ Ինչ ա, ինչ ա, ինչ ա եղել։ Հասկացա դե, վայ, անցի։ Վայ, հասկացա, անցի, գիր։ Հասկացա։ Որձուկ, սիրուն ջան, անցի։ Տեսնենք հələ ինչ ա։ Ոյ, մի րոպե։ Ինչի՞ եք այդպես խառը, ես չեմ հասկանում։ Վազում եք էս կողմ, վազում եք այն կողմ, շունչները կտրվելով են հիմա եկել ուտում եք։ Դե կերեք, լավ։ Երեկ ջուրն էլ լցնեմ, սիրուններս։ Տեսնեմ փիսոներից ինչ կա էլի, փակել են ներսից, թե չեն իմացել, որ բացել եմ ներսի մասից։ Ավելացրեցի ելքերը, դե հանգիստ կերեք, ես գնամ տեսնեմ ով ա այնտեղ ինձ սպասում։ Լունտիկ, դու ես։ Քանի որ սա պարզապես ներսից ա այսպես փակվում, մատս այս արանքներից մտցնում, բացում եմ փիսոներիս համար։ Լունտիկ ջան։ Սիրուն ես։ Գնա կեր, Մուլտիկին է ձայն տուր։ Կերերը տեղում էր, բայց փակել դուռը։ Ասա ինչի եք փակում։ Դե գնա, գնա կեր հենա։ Ես դրսից էսպես փակեցի, դե իհարկե վստահ եմ գալու եմ էլի կողպեք լինի, չեմ կասկածում։ Չգիտեմ նույնիսկ ինչ ասեմ, խոսքեր չունեմ, ավելի լավ է ոչինչ չասեմ։ Զոբելս, լավ պահի քեզ։ Որձուկ, այ տեսնեմ ոնց ես, վերքեր չկան, նորմալ ա ամեն ինչ։ Դե լավ, դե կեր, քեզ էլ սիրեմ ու գնամ։ Դե համբերի մի քիչ մամայից սիրեմ, հəl տեսնեմ, էս խանդի տոպրակ։ Դե արի, արի կեր։ Կերեք, ջուրն է կահ, անփորձանք մնացեք։ Որձուկ, մի հատ հետ ես անցնում, ու ինձ հետ ես անցնում, ասցի, ու ինձ ուղեկցելու կարիք բացարձակ չկա։ Հասկացանք, այդքան էլ ճիշտ։ Որձուկ, իմ հետ քայլելու կարիք չկա, էլի սկսեցիր։ Ինչ ես ինձ բարկացնում։ Հետ անցի էլ։ Գժվացնում ես, որձուկ։ Պիս, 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 պիս։ Արի։ Արի, արի։ Պիս, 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 պիս։ Արի, գնա։ Դե վերջ, Փիսո ջան, դու հանգիստ կեր, ես գնամ, լավ։ Սիրուն ես։ Էստեղ ապահով ա։ Արի, վախկոտ շուն։ Մի գնա, հիմա քեզ կեր կտամ։ Մի վախեցի, արագ-արագ կեր գնա։ Է, այնքան ա վախենում։ Կեր, կեր գնա։ Շուտ-շուտ կեր գնա։ Էդ ինչ հաչոցներ էր, ով ում վրա էր հաչում, մի հատ հլա ասեք տեսնեմ։ Հա, հա, չես թողնում իրան ոչ մեկ մոտենա, նրանք էլ հետևից են գալիս։ Արի, էն ինչ սև ա։ Խելոք։ Արջուկ, հասկացա, ոչ մեկ չեն գնում իրա հետևից, մի հատ հանգիստ թող։ Էս ինչ նոր սև էր փախավ։ Որ սևուկի նմանակ լինի։ Ո՞ւր գնաց։ Ահա, հիմա որձերը հավաքվելու են, հա, իրա պատճառով։ Լավ չի, եկեք, եկեք գնանք կեր տամ, հա, դրա ժամանակը չի։ Գնա, Սպիտակ ջան, գնա։ Արի, վախկոտ, ոտդ ոնց ա։ Այն մյուս սևուկը ով էր, ինչ էր, ուր փախավ, չիմաց։ Չի թողում արջուկը ոչ մեկին մոտենալ այս վախկոտ էգին, դե չմեկնաբանեմ, պարզ ա ինչի համար։ Է, հետո եկեք, Սպիտակ, ձայնս էլ ա քաշվե, հեսա, մեկ, երկու, եկեք կերեք։ Սևուկ, հեսա, հեսա։ Գնա կեր, արի, դու էլ նա։ Արի, սիրուն ես։ Առաջոց կերակրեմ, գնամ, էստեղ խառնեն։ Ծեչկայի մեջ աչքիս էս վախկոտը, արջուկը չի թողնում ոչ մեկին մոտենա, բոլորին լարում ա ու հետևից պտտվում։ Կարողացա այնպես անել, որ բոլորը ուտեն։ Կերեք, խելոք կերեք, ոչ ոք ոչ ոքի պետք չի խանգարի, բոլորիդ էլ կհասնի։ Վերջանա կավելացնեմ, դու էլ էդտեղ կեր։ Վախկոտին արդեն երկրորդ ամանն եմ լցրել ուտելու։ Ջուրը սառել էր, որովհետև արդեն ցուրտ է, առավոտյան գոլորշի է դուրս գալիս։ Կերեք, գնացեք արևին պատսպարվեք մի տաք տեղ։ Կեր։ Ուտքը ցավում ա, լավ կեր։ Դուք էլ այդտեղ կերեք։ Ես գնացի։ Խելոք ուտեք, հետևիցս չգաք, անիմաստ կերերը չթողնեք։ Փիսոների վազելը, համբերեք, ուր եք ճանապարհ դուրս գալի, գնացեք, գալիս եմ են իբրև տերով շան հեքիաթն էի լսում, որտեղ ա գնացել, բանալին հարևանին ա տվել, շանը կեր չեն տվել, հասկացա, որ սոված ա շունը, ուզում է ասել, այդ շունը միշտ է սոված ա, երբ որ անցնում եմ, այդտեղ չես լինում, ես միշտ էլ մի քիչ կեր եմ տալիս, չնայած դրանով հարցը չի լուծվի, իրականում Բյուրեղավանում այնքան կան այդպիսի իբրև տերով կենդանիներ, որ անցնում եմ, տեսնում եմ, որ սոված են, մի քիչ կեր եմ, բայց այդ հարցը հետպես չի լուծվում էլի իհարկե։ Սիրուններ, կարող ա թողնեք, անցեք դե։ Ասելու բան ունեք, ունեք, հա, դու միշտ թաթով ես անում, վախկոտ։ Եկեք, լավ, տեսեք, էլ խելոքը գնացել ա այնտեղ արդեն տեղավորվում է, իսկ դուք հետ եք մնացել։ Անցեք, ասում եմ։ Անցեք։ Ներս, ներս անցեք, հիմա կերակրեմ, ներս անցեք, գժուկներ, ներս անցեք։ Այդպես ապահով ա։ 1, 2, 3, 4, 5, 6, 7, առայժմ 7։ Բռերով կերա այսպես շաղ եմ տալի, որպեսզի ուտեն։ Ամանով կամ չգիտեմ ինչով չեմ կարող դնել։ Իսկ այստեղ ընդհանրապես կեղտ չկա ու իրականում մաքուր է և իրենք հանգիստ կարողանում են գտնել և ուտել։ Իսկ այսքան կատու մի ամանից կամ մի ամաններ բերել այստեղ դնել չեմ կարող։ Իսկ այսպես մաքուր է և իրենք հանգիստ ուտում են բոլորը։ Այս պահին 7-ը, օրական կերակրում եմ 10-ից ավել նաև կատուներ։ Հասկացա, դուք ինչ մի վազելով գալիս եք, սպասեք հասնեմ տեղ։ Էդ ինչքան սոված եք, չեք համբերում։ Դե սպասեք, եկեք։ Հա, դու ինչ ես նվնվիկ անում։ Հանգիստ հələ մի հատ, հանգստացեք։ Խելոք։ Սա հանգիստ, դուք էստեղ խելոք կերեք։ Սամին ավելացրեցի էստեղ։ Գամփրը տեսնեմ որտեղ է, իրեն էլ տամ, որ կռիվ չանի։ Արի դու քո տեղը։ Վերջ։ Դու գնա քոնը կեր, եղավ։ Ու իմ ոնց հետ գործ չունես։ Վերջ։ Վերջ, դու գնա քոնը։ Սիրուն, ինչ ես առաջացես ստուգում, իրան էլ այնտեղ եմ տալի, որ կռիվ չանեք։ Մի հոգի էլ պետք է կանգնի ձեր մեջտեղը, որ կռիվ չանեք ուտելուց։ Սա դեռ չոր ա։ Դուք պատկերացնում եք, եթե ինչ-որ, չգիտեմ, մսային, ճաշային կամ ինչ-որ բան լինի, սա սարսափելի կլինի։ Անհնար բաժանել։ Միայն արագ-արագ պարկերն են դատարկվում, կերի։ Իսոլ ջան, դու արի կեր, գործ չունես շունիկների հետ, էստեղ ապահով ա։ Գամփրը թողել ա, դու ո՞վ ես։ Մի վախկոտ էլ դու ես։ Եկավ, լավ, փախի։ Հետո որ չգա, սոված լինես, կգաս կուտես, տեղը գիտես, հաջողություն։ Շատ խառն է շունիկները։ Արի, արի, նիհարի։ Արի, արի գնանք այն կողմ, կեր տամ, արի։ Նիհարի, արի։ Փիսո, դու կերել ես, հերիք ա շան հետ կռիվ տաս։ Արի, նիհար։ Դե, դե խելոք հանգիստ կեր։ Ես գնացի, լավ։ Ուղիղ ճանապարհի կենտրոնում կանգնել ա, ոչ մեքենաներից ա փախչում, ոչ բան։ Կանչեմ գոնե գա էս կողմի վրա։ Ինչ ես կանգնել ախր մեջտեղը, հն, ասա տեսնեմ հիմա։ Եկիր սիրունս։ Հաջողություն։ Ու էլ ճանապարհների մեջտեղը չկանգնես, վերջ։ Այ սամ, սամ։ Սոված է, իր մնացել գժուկ։ Դե լավ, կեր։